առանձին տարիներով չեմ կարող ասել, բայց կարծում եմ, որ դա կրել է համակարգային բնույթ և շատ վաղուց է գալիս։ Դաշնակցության հետ դուք հիմա կիսակոալիցիոն, այսպես համատարության կառավարություն եք կազմել, և եթե ըստ էության այդ մեղադրանքները նաև դաշնակցական նախարարներին են ուղղված, այս հարցում դաշնակցությունից են արձագանքում, և ո՞նց եք համագործակցությունը ինչպես եք պատկերացնում։ Եթե դրան մեջ ներգրավված լինեին իմ ընտանիքի անդամները, այդ մեղադրանքները նույնպես կհնչեին, եթե կա կոռուպցիա, դրա մասին պետք է խոսել։ Լևո Մկրտչյանի հետ քննարկել եք այդ հարցը, օրինակ հարցրել եք, ինչու է նրա օրը կոռուպցիա եղել։ Երբ որ կոնկրետ արդեն սեղանին փաստաթղթավորված, դրա մասին անպայման հիմա ուսումնասիրությունները իրականացվում են, որոշ փաստեր արդեն կան, երբ որ փաթեթ կլինի, անպայման կհանդիպեն ոչ միայն պարոն Մկրտչյանի հետ, այլ նաև պարոն Աշոտյանի։ Կարո՞ղ եք հաջողություններ արձանագրել, ինչ կա։ Ես չեմ ցանկանում շատ, որպեսզի իրավապահ մարմինները հենց ամենասկզբից այդպիսի մեծ մուտք ունենան կրթական ոլորտ։ Փաստերի առկայության դեպքում գիտեք, 189 դպրոցի փաստով ես դիմել եմ ԱԱՑ-ին, ընթացքի մասին անկեղծ ասած ես բան չգիտեմ, որոշ փաստեր տեսչական մարմնի միջոցով ստուգվում են, ես հիմա ունեմ կոնկրետ նամակներ, որտեղ շատ կոնկրետ փաստեր են կոռուպցիոն մեխանիզմների մասին, դրանք նույնպես հանձնվել են իրավապահներին, և այսպես ընթացիկ աշխատանքներ տարբեր տեղեր իրականացնում են աուդիտ ստուգումներ, աուդիտ իրականացնող մեր մասնագետները մի քանի դեպքերով ասել են, որ կան խնդիրներ, որոնք լուրջ խնդիրներ, դրանք երբ որ վերջնական լինեն, ուսումնասիրենք և նույնպես իրավապահներին կհանձնեն։ Մենք չենք ուզում, որպեսի այսպես ԱԱՑ-ով ահուսարսափ տարածենք դպրոցներին և բուհերում, բայց ամեն դեպքում բոլորը պետք է իմանան, որ այլևս օրենքը գործում է և խախտումների դեպքում համապատասխան գնահատական և ընթացակարգեր։ Իսկ ինչ ժամանակաշրջան է ընդգրկում ձեր այդ ուսումնասիրության աուդիտներ, ինչ անցած տարվա, որովհետև աուդիտի համար հատուկ ընթացակարգեր պետք է լինեն, իրենք ընթացիկ ստուգումներ են հիմա իրականացնում, անցած տարվա, ու դա այնքան էլ հեշտ գործ չէ, իհարկե երկրում տեղի ունեցած քաղաքական փոփոխությունները և իշխանությունների մոտ քաղաքական կամքը դա վերացնելու զգալի ազդում է նման երևույթների վրա, բայց ես չեմ բացառում, որ նման երևույթները նույնիսկ արտահայտությունների ժամանակ ինչ-որ տեղերում կարձանագրվեն, նույն Վրաստանի իմ գործընկերոջ հետ անցած շաբաթ զրուցում էի, ինքը ասաց, որ իրենց դպրոցներում էլ է եղել նման խնդիր, իրենք ապա ուսակցականացման խնդիր դրել են իրենց առջև և տարիների ընթացքում նոր հաջողվել է վերջնականապես այդ խնդիրը լուծել, սա ժամանակի խնդիր է, բայց նույն դպրոցներում, եթե դուք հարցնեք, տեսնեք, որ կոռուպցիան զգալի նվազել է և դրամահավաքն է զգալի նվազել է, և սա վերջին շաբաթներին մեր գործունեության բացատրական աշխատանքների օրենքին հղում անելու հետևանք է։